Իր կուսակիցների լուրմ մասնակցությամբ ժառանգություն խմբակցության պատգամավոր Զարուհի Պոստանջյանն այսօր ակցիա անցկացրեց ազգային ժողովի նիստերի դալիճում կառավարության անդամների ներկայությամբ։ Հիշեցնելով մի քանի օր առաջ ոստիկանների կողմից իրենց վրա հարձակումը, Պոստանջյանը վարչապետ Տիգրան Սարգսյանից հետաքրքրվեց։ Վաղը ես մեր բողոքի ակցիան նույն ձևի կրկնելու եմ կառավարության շենքի դիմաց եւ կցանկանայի, որ որևիցե մի ոստիկան հարձակում չգործի մեր պաստառների եւ մեր վրա։ Նիկոլ Փաշինյանին ոստիկանին ոտքով հարվածելիս տեսած երկու վկաներն այդպես էլ այսօր դատարանում չհիշեցին, թե ինչպես են այ երկու տարի առաջ հարվածել, որ ոտքով ոստիկանի որ մասին, հետևելով դատական նիստի այս դրվագին իրավապաշտպան Վարդան Հարությունյանն այս գործի քննությունը նմանեցրեց մարտի 1-ին մյուս դատավարություններին։ Վկաների ցուցմունքներից բարձ երևում է, որ մկաները իրադարձությունների մասնակից եւ ականատես չեն եղել, որ նրանց բացատրվել է, թե նրանք ինչ ցուցմունքներ պետք է տան եւ դատարանում դա փլուզվում են ուղղակի այդ ցուցմունքները եւ ընդհանրապես ծիծաղ են շարժում։ Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանն այսօր ԲՀԿ-ական նախարարներին հրավիրել էր կուսակից падգամավորների մոտ համատեղ առավել արդյունավետ աշխատելու առաջարկով։ Սա սակայն ըստ ԲՀԿ-ական падգամավոր Նաիրա Զորաբյանի չի նշանակում, թե Գագիկ Ծառուկյանը դժգոհ է նրանցից եւ պատրաստվում է նրանց փոխել։ Հարցակապես նման խնդիր մեր կուսակցության օրակարգում չկա, եթե նման խնդիրները կուսակցության նախագահ անպայմանորեն այդ մասին կհայտնի։ Գյումրեցիներից շատերի համար ակնհայտ է, թե ով է իր տան կտուրով անցնող մալուխի տերը։ Չնես ում լարը ուշկ էստա իշկեն, ով է, ինչ է, տեր նով է, սա հապասնի հորձանքի բուն։ Եսոր թեր կուդամ, տոք ընձիս սպես խապեգը, մեկ նես որ թեր կուդամ, տոք սպես զարգիգը։ Դեռևս հայտնի չէ, թե Գյումրիի երկնքից երբ կվերանան մալուխային սարդոստայինները։ Ըստ ոլորտի մասնագետների, առայժմ այդքան գումար չկա մոտ 50 տարվա մալուխային տնտեսությունն ամբողջությամբ թարմացնելու համար։ Մալուխային ցանցը բավականին երկար է, եւ այդ մալուխային ցանցի փոփոխությունները հսկայական միջոցների հետ են կապված։ Այսօրվա վիճակում մալուխի գինը բավականին բարձր է։